Շնորհակալություն, պարոն Գալստյան, երկու հարց ունեմ։ Նախ, գիտեմ, որ Կենտրոնական բանկը բավականին մեծ ներգրավվածություն ունի թվայնացման հետ կապված հարցերում։ Խնդրեմ մի փոքր ներկայացնեք, ինչ գործնություն է իրականացրել այս տարվա ընթացքում այդ ուղղությամբ։ Երկրորդ հարցս վերաբերվում է կրիպտո արժույթի մասին նախագծին, որը ելի Կենտրոնական բանկում է նախագծվում։ Ինչ կարգավորումներ եք նախատեսում կամ ինչ տեսլական ունի Հայաստանի Հանրապետությունը կրիպտոյի հետ կապված, և այժմ հենց հիմա գործող բանկերում արդյոք սպասարկվում է կրիպտո արժույթի հետ կապված գործարքները։ Շնորհակալություն հարցերի համար։ Թվայնացման հետ կապված ես արդեն կապիտալ ծախսերի մասով նշեցի։ Հիմնականում երեք ուղղություն կա գործունեության, գործակալության, ես իրանց տեղը չխոսեմ, բայց փորձեմ նկարագրել, էլի։ Մեկը դա վերաբերում է կիբեր անվտանգությանը, երկրի հասարակական մասի, ոչ թե ռազմական կամ այլ հասարակական մասի հետ կապված խնդիրների լուծմանը։ Երկրորդը դա երկրում գործող համակարգերի միջև փոխգործելիության ստեղծումն է, և երրորդը թվային ID-ների և պասպորտների, անձնագրերի հետ կապված գործունեությունն է։ Կենտրոնական բանկի համագործակցության առումով կարող եմ նշել, որ մենք այդ մասնավորապես կիբերի հետ կապված շատ մեծ համագործակցություն ենք գործակալության հետ, որովհետև կիբերը մենք անում ենք համ մեր ներսում, համ էլ հանդիսանում ենք ֆինանսական համակարգի հետ որոշակի կապող օղակ։ Փոխգործելիության տեսանկյունից մասնակցում ենք պրոցեսներին։ Ինչ վերաբերում է ID-ին, ապա ID-ն մեզանից դուրս է, մենք ուղղակի ես մասնակցում եմ խորհրդում, գիտեք, որ կա խորհուրդ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ գործող, որովհետև Մհեր Գրիգորյանը հանդիսանում է երկրի Chief Information Officer-ը, ու այդ խորհրդի կազմում մենք ներգրաված ենք։ Երկրորդ հարցի հետ կապված, որը վերաբերում է կրիպտոակտիվների կարգավորմանը, օրենսդրությանը, մենք արդեն օրենսդրությունը դրել ենք հանրային տիրույթում։ Մինչ այդ հանդիպումներ ա եղել մասնավոր հատվածի հետ, եթե չեմ սխալվում, 3 հանդիպում ա եղել։ Հիմնական կարգավորման ուղղությունների հետ կապված հարցեր, որոնք որ կար մասնավոր հատվածի մոտ, որոնց մենք անդրադառնում ենք, դա կանխիկով կրիպտո ակտիվ ձեռք բերելու որոշակի սահմանափակումներին էր վերաբերում։ Երկրորդը travel rule-ին էր վերաբերում, այսպես կոչեցել, այսինքն արդյոք հնարավոր է լինելու հետագծելիությունը ապահովել, որովհետև մենք օրենքի հիմնական դրույթները վերցրել ենք Եվրոպական միության օրենքից, ու հենց այդտեղ ամրագրված է, որ այդ հետագծելիությունը շատ կարևոր դրույթ է, ու մենք հետևելու ենք այդ դրույթին։ Եվ երրորդ հարցը, որը հիմնականում քննարկում էր մասնավոր հատվածի հետ, թե արդյոք այդ ընկերությունները, ովքեր որ զբաղվելու են այդ առևտրով կամ ծառայությունների մատուցմամբ, իրենք պիտի ունենան կանոնադրական կապիտալ, թե ոչ։ Այդ երեք հարցերը կարծում եմ օրենքով կարգավորված է լինելու, կարծում եմ շուտով օրենքը գնա արդեն կառավարություն քննարկումների, որից հետո արդեն կգա ազգային ժողով ձեր դատում։ Եզրափակիչ ներողություն, արձագանք Լիլիթ Մինասյան, համացեք։ Շնորհակալություն, ինչ վերաբերվում է բիոմետրիկ անձնագրերի հետ կապված, արդյոք ունենք տեղեկատվություն, երբ մենք վերջապես երբ կունենանք այդ անձնագրերը։ Իսկ ինչ վերաբերում է կրիպտո արժույթին, այս նախագծի մի հատվածը, որի մասին խոսեցիք, այսօր քննարկվելու է ազգային ժողովում, և որը վերաբերվում է անկանխիկին, իմ հարցը, արդյոք բանկերը սպասարկում են այժմ կրիպտո արժույթով գործարքները, խնդրում եմ այդ հարցին էլ պատասխանեք, որովհետև անկանխիկի հետ կապված նախագիծը ուղիղ կապակցված է այս հարցի հետ։ Մնացածը երևի նախագծի քննարկման ընթացքում ես կմարամասնեմ։ Շնորհակալություն։ Ես բիոմետրիկայի հետ կապված կդժվարանամ պատասխանել, իմանալով մրցույթի փուլում է, այսինքն կան միջազգային ընկերություններ, ովքեր որ պիտի մասնակցեն տենդերին։ Ինչ վերաբերում է բանկերի կողմից կրիպտո սպասարկումներին, այո, դեպքեր կան, որ անում են։ Մենք ժամանակին ունեինք շրջաբերական, որով չէր հորդորվում այդ ոլորտ մտնել, բայց մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բանկերի մոտ այդ գործունեության տեսակը առկա է։ Հիմա ես կարգավորում եմ, ես կարծում եմ ավելի կանոնակարգի հետ հարաբերությունները, ու ես կարծում եմ, որ օրենքի ընդունմամբ այն մարդիկ, ովքեր որ հանդիսանում են ներդրող այդ տիպի ակտիվներում, բարեխիղճ ներդրող, իրանց կյանքը ապես բարելավի այն առումով, որ փորձառությունը կլինի ավելի դրական։